ձեզ։ Եվ այսպես այսօր տեղի ունենում Ջարդ, Բաքվում, Սումգայիթում, Կիրովաբադում, այո դուք ճիշտ նկատեցիք ինչու միայն այնտեղ համատարած եւ ցեղասպան Ալիևը եւ այդ ժողովուրդը միջև հիմա դրա պատասխանը չեն տվել եւ անգամ հիմա որ ասում են Ալիևը խոսել է եւ ասում է որ ֆաշիստ, նացիստ, չգիտեմ ինչ էր ասում Արցախի ղեկավարության արցախահայության մասին, բայց ի վերջո այդ ամեն ինչը դրա հետևանքներ են ջարդերից հետո էր որ Արցախի ժողովուրդը գնաց պաշտպանական գործողությունների, բայց մենք ունենք այնպիսի ողորմելի եւ թուլական իշխանություն, որ այսօր բացարձակ դրա մասին չի խոսում, անգամ հայտարարություն են տարածում, որ դա եղել է, բայց այլ խաղաղությունն է կարևոր։ Մինչդեռ 3 նորից ու նորից կրկնել են, որ 300,000 ադրբեջանցիներ պիտի գան Հայաստանում ապրեն։ Այս են դեպքում այդ թվերը նախ ուշացված են եւ երկրորդ բոլորը շատ լավ հիշում են, գիտեն եւ անգամ նամակներ կա, որ ադրբեջանցիներն այստեղից գնալուց հետո շնորհակալական նամակներ են ուղարկել, որտեղ իրենց թույլ են տվել իրենց տնբնակարանները վաճառեն եւ իրենք ոչինչ չեն կորցրել, խաղաղ հանգիստ այստեղից դուրս են եկել։ Մինչդեռ ինչ է տեղի ունեցել այնտեղ։ Եվ հիմա եկել է պահը, որ պիտի ասեն, քանի դեռ 700,000 հայությունը չի վերադարձել Բաքու, Կիրովաբադ, Սումգայիթ, որևէ մեկը չհամարձակվի խոսել մեկ ադրբեջանցու ինչ-որ վերադարձի մասին։ Խնդրեմ։ Շնորհակալություն, որ հրավիրել եք այսօր։ Այսօր այն օրն է, երբ մենք շարժման առաջի ցեղասպանությունը տեսանք մեր աչքով Ստեփանագերտում եւ սահմռկեցինք, քանի որ մինչ այդ ցույցերի ժամանակ խաղաղ ցույցեր էին, մենք մտածում էինք, որ քաղաքական որոշումներով հսկա խորհրդային երկիրը մեր հարցը խաղաղ ճանապարհով կլուծի սահմանադրորեն, ինքնորոշման հոդվածով։ Երբ Սումգայիթը եղավ, հասկացանք, որ ամեն ինչ այդքան էլ հեշտ չի լինելու։ Այսպիսի մի ժողովրդական ասույթ կա, ասում են հարևանդ վատ է փոխիր, հեռացիր։ Մենք հեռացողը չենք։ Սա մեր դժբախտությունն է, որ ունենք թուրք հարևաններ։ Բայց այս ասույթը նաև ինչ ասում, որ հարևանդ եթե վատ է, նա չի փոխվի երբեք։ Նա չի կարող փոխվել, որ դու նրա հետ լավանաս ու սկսես լավ խաղաղ հարաբերություններ։ Թուրքը մեր այդպիսի հարևաններից է։ 88 թվականի փետրվարի այսօրը սկսվեց Սումգայիթյան ջարդերը։ Եվ երբ Սումգայիթից հայերին սկսեցին մի մասին տեղափոխել 3 օրից հետո, մի մասին տեղափոխել Հայաստան, մի մասին բերել Ստեփանագերտ, երբ մենք տեսնում էինք այդ մարդկանց, երբ մենք լսում էինք նրանց, մի խենթանալու բան էր, ցնդվելու բան էր, ժողովուրդ։ Թուրքը դեռ նախնադարյան բարբարոս ցեղն է։ Նա չի փոխվել ու չի փոխվի երբեք։ Սումգայիթում եղել են մորթելու, սպանելու այնպիսի մեթոդներ, որ աշխարհը չի տեսել։ Չի եղել այդպիսի բան աշխարհի ոչ մի երկրում։ Իմ աշխատակիցներից մեկի ամուսնու եղբայրը Սումգայիթի ստեղծման օրից այնտեղ աշխատել է որպես աշխեք։ Տղային ամուսնացրեց, հարսանիք արեց Ստեփանագերտում եւ ես էլ էի հրավիրված այդ հարսանիքին, երբ գնացի հարսանիքում տեսա կեսի չափ ադրբեջանցիներ Սումգայիթից հրավիրած իր տղայի հարսանիքին։ Իր ընկերներն էին, հարևաններն էին, որոնց հետ տարիներ շարունակ ինքը շփվել էր։ Սումգայիթից հետո այդ ընտանիքը կորավ։ Ու մինչև այսօր չկա։ Ինքը, կինը, մայրը, 2 գեղեցկուհի աղջիկները։
Այնպես որ թուրքը քեզ հետ հաց կկիսի, հետո լեզվիցդ կկծի, կոկորտիցդ կկծի, այդ միֆը, այդ բլեֆ այս իշխանությունների արած, որ ինքը խաղաղություն է բերել, չհավատակ, դա հավատալու բան չէ, դա շոու է, թատրոն է, դա իր ստացած փողի դիմաց ասվող խոսքերն են, որ պիտի ասի, դա առևտուր է, ասում եք մենակ Սումգայիթ, ինչու մենակ Սումգայիթ, դուք գիտեք Մարաղայում ինչ արեցին, տանկերի, բետերների, թրթուրների տակ տրորեցին կանանց ու երեխաներին, դուք գիտեք Շահումյանում ինչ արեցին, ժողովուրդը ոտաբոբիկ, կիսատ հասավ, կեսը Ստեփանակերտ, կեսին էլ մի կերպ տեղափոխեցին Հայաստան, դուք գիտեք Բաքվի հայերին ինչ արեցին, եթե չգիտեք հարցրեք շախմատի մեր չեմպիոն Գարիկ Կասպարովին, ինքը կպատմի ինչ արեցին, իրեն ինչ արեցին, ում հետ եք դուք խաղաղություն փնտրում, ում հետ, որ դարեր շարունակ քեզ մորթել է դու նրա հետ պիտի նստես աղ ու հացի սեղան, որ հետո արյան սեղանի վերափոխինա, սթափվեք խնդրում եմ, ես ուզում եմ նախ ցավակցել բոլոր այդ եղեռնի զոհ դարձած հարազատներին և համբերություն ցանկանալ նրանց և մեզ, Սումգայիթը ասվեց ու լռվեց, եղան մի քանի դատական գործեր, քննարկումներ, փաստաթղթեր կան, անթիվ մեր մարդու իրավունքների առաջի պաշտպան Ալավերդյան Լարիսան զբաղվում էր Սումգայիթի հարցերով և ունի հատորներով փաստաթղթեր, թե ինչ է կատարվել այնտեղ, ով է այսօր հիշում, 2 տարի ու կես է ընդամենը Արցախը տարհանվել է, ով է հիշում, ինչ է Արցախում ցեղասպանություն չէր, ինչ է Արցախում գյուղ չկար, որ այդ օրերին սեպտեմբերի 19-ից 20-ին կանայք ու մանկապարտեզի երեխաներ մորթվեցին, ցեղասպանություն չէր դա, մեր դժբախտության պատճառը այսօր մեր վախկոտ իշխանություններն են և մեր զոմբիացած հասարակությունը, որ ես ուղղակի չեմ ճանաչում մեր ժողովրդին, ուղղակի չեմ ճանաչում, կարծես թե իրեն չի վերաբերվում, կարծես թե ուրիշ երկրում է այդ ամենը կատարվել ու կատարվում, ես երազում տեսնեի չէի հավատա, որ թուրքը կգա մեր հանրապետության հրապարակից ու հեռախոսով կասի Սանիմ վաթանդը Էրմենիստան, եկեք, կոչ կանի իր ժողովրդին, ես երազում անգամ չէի հավատա, ժողովուրդ ջան, եթե գալը կա, եթե թուրքը պետք է գա, ուրեմն հայն էլ պետք է գնա իր տունը, Բաքվի Արմենիքենտ քաղաքը, որ առանձին համարյա առանձին քաղաք էր, բնակեցվեց 150-200,000 հայերով, թող Արմենիքենտը նորից դառնա Արմենիքենտ, թող մարդիկ գնան այնտեղ, եթե թուրքը գտնում է, որ սա իր հայրենիքն է, Արևմտյան Ադրբեջանը, մենք էլ գտնում ենք, որ Բաքուն հայերն են կառուցել, մեր հայրենիքն է, թող մեր հայերն էլ գնան այնտեղ, երբ այստեղից ադրբեջանցիները գնացին, ոչ մեկի քիթը չի արյունել, ոչ մեկի գլխից մի մաս չի պակասել, ոչ մեկը անտուն չի մնացել, բոլորը փոխարինել են իրենց բնակարանները, ինչ է այսօր Ալիևի ինչ փոխհատուցման մասին է խոսում,
Ինչ փոխհատուցում է ուզում։ Մի ամբողջ լրված, լցված Արցախ մնացել է իրեն, ով պիտի արցախցիների փոխհատուցումը տա, ով պիտի խոսի այդ մասին, եթե ոչ այս նապաստակ իշխանությունները։ Պարոն վարչապետ, դուք ինչ է արցախցիների հաշվին քվիթ եք անում ադրբեջանցիների ու ձեր կորցրածն ու տվածը։ Մեր հաշվին առևտրի օբյեկտը մենք ենք։ 3 միլիոնը կիպր թե սահմանել ամեն մի շնչին։ 3 միլիոնը տամ քո դախկին տիկնոջ Աննային թող իր համար տուն առնի, եթե փող չունի, ասում է, վարձով են բնակվելու։ Ես իմ բաժին 3 միլիոնը որպես օգնություն կտամ իրեն, թող առնի բնակարան։ Ամոթ է վերջապես, ամոթ, եւ այդ կինը հանդես է գալիս, ասում է, ես զգեստապահարան չունեմ, իմ ամեն հանդիպումներին իմ դիզայներներից խնդրել եմ պարտկով հագուստ, գնացել եմ հանդիպման, հետո եկել հետ վերադարձրել։ Ում ես ձեռ առնում։ Ում։ Չգիտեմ այս երկիրը ինչ դարձրին։ Ես Հայաստանին այսպես չեմ տեսել, երբևէ չեմ տեսել։ Մարդ վախենում է տնից դուրս գա։ Այս ինչ է դարձել այս երկիրը, այս քաղաքը, Սիցիլիա։ Ամեն քայլափոխին հարձակումներ են, ավազակախմբեր են, ամեն քայլափոխին զոհեր են, սպանություններ են, ձերբակալություններ են։ Ինչ եք դարձրել այս հրաշք քաղաքս։ Էլ չեմ խոսում փնթիության ու կեղտոտության մասին։ 7 տարի է քանդում եք եւ այս քաղաքը դեռ շնչում է։ Ես զարմանում եմ, որ դեռ շնչում է։ Եվ դուք հույս եք պահում, որ նորից ընտրվելու եք։ Քպներ։ Միա ձեր 4 կողմը չեք նայում, չեք տեսնում ինչ ավերակ եք սարքել։ Մարդկանց հոգին, մարդկանց կենցաղը, քաղաքը, քաղաքի օդը, ջուրը։ Չեք նայում ձեր 4 կողմը, կարծիքները չեք լսում ժողովրդի։ Հաճախ ինձ թվում է, որ ես դեռ Արցախի բլոկադայում եմ։ Մի օր առավոտ արթնանում եմ, ջուր չկա, մի օր գազ չկա, մի օր հոսանքը ու ջուրը միասին չկան։ Ինչ է կատարվել այս երկրի հետ։ Ասում ջրի բաժանորդները շատացել են։ Երկրի բնակիչները պակասում են երկրից, ջրի բաժանորդները շատանում են։ Այդ երկրում մարդ է մնացել, որ ջրի բաժանորդները շատանում են։ Ամոթ է վերջապես, ամոթ է, մի քիչ մտածեք, ասում եք, ուզում եք, վարչապետն էր ասում, ուզում եք թռեք վերև, իջեք ցած, դե չալո էր պահում, չալոյի երգն էլ պետք է ասի։ Թռեք վերև, իջեք ցած, մենք թոշակներ 26 թվին չենք բարձրացնելու։ Էդ ո՞նց եղավ, որ բարձրացրիք։ Էդ ո՞նց որտեղից բյուջեն փող մտավ, բարձրացրիք ենել այնքան շատ, որ թոշակառուն չի իմանա այդ 10,000-ը ոնց ծախսի։ Ես մի ահավոր համակարգ ունենք, իշխանական համակարգ, որ ասելիքը չի վերջանա, բայց ասողին լսող է պետք։ Ընտրություններ են, դեմը ընտրություններ են, այնպիսի մի խաժամուժ է, այնպիսի մի վազք է իրար հետևից, բոլորը փորձում են իրենց տեղն ունենալ այդ ընտրություններում։ Ինձ համար ոչ մի նշանակություն չունի, թե ընդդիմադիրներից ով կանցնի։ Ինձ համար մի նպատակ նշանակություն ունի, քպն չլինի։
Դժվար է ձեզ համար միանալ, համախմբվել, այդ առաջի խնդիրը կատարել, քանի որ դա բոլորիդ առաջի խնդիրն են դիմադիրներիդ։ Առաջի խնդիրը կատարել, հետո անցնել մյուս խնդիրներին։ Ինչի եք իրար ուտում։ Եվ եթե իրար ուտում եք, պարոն ընդդիմադիրներ, մի հսկա ընտրազանգված այսօր առաջնորդ չունի, խոսքս Արցախահայության մասին է։ Իդեպ Արցախցիներին չեն գրանցում, չէ՞, քաղաքացիության հարցը հատուկ չեն։ Քաղաքացիության հարցը, Անժելա ջան, 6-ից 7 ամիս տևում է, այնքան թղթեր են ուզում։ Ուրեմն մի քանի օր առաջ մի արցախցի կին ինձ ասաց. օգնեք էլի, Տիկին Այվազյան, քաղաքացիությունն եմ ընդունում, փաստաթղթեր են ուզել, գնացել եմ, ասում են, կիսուրիդ ու կեսրարիդ ծննդականները բեր։ 70 անց կին է ինքը, կիսուրի ու կեսրարի ծննդականները պետք է տանի, թե ինչ է ուշացնեն, ինչ է հետաձգեն այդ ամենը։ Ոչ լաց է, ոչ ծիծաղ։ Գրավեք Արցախահայությանը միտեղ, համախմբեք միտեղ։ Դա վերաբերվում է նաև մեր Արցախի ներկայացությանը։ Մենք հսկա զանգված ունենք։ Հսկա 500-ից 600 հազար Արցախահայ կա Հայաստանում նախկինից, Շուշիից ու Հադրութից, այս տարհանումից։ Համախմբեք և ոչ մի քպը չի մնա այնտեղ։ Սա ինչ բան է, 2 տարի ու կես մենք այստեղ ենք, Նիկոլ վարչապետ, 2 տարի ու կես, կարող ես ասել, որևէ Արցախցու, Արցախի կազմակերպությունների, խմբավորումների, արվեստագետների հետ որևէ հանդիպում ունեցել ես, որևէ անգամ հարցրել ես, ինչ դարդ ունեք, ինչով ձեզ օգնենք։ Ով է տեսել այդպիսի երկրի ղեկավար, 120,000 մարդու իրենց տներից հանի բերի լցնի այս փողոցները, և մի օր մի անգամ չհետաքրքրվի, թե այդ մարդիկ ապրում են, թե քարշ են տալիս իրենց գոյությունը։ Հեռուստատեսությամբ տեսակ այն օրը ցիստերի մեջ ընտանիքը բնակվում։ Այս է պահած ձեր փախստականներին։ Քաղաքացիություն եք պահանջում, ինչ քաղաքացիություն, ես 100 տարի է Հայաստանի քաղաքացի եմ, Արցախի անձնագրով, Հայաստանից ստացված ուղարկած անձնագրով, որի վրա գրված է Հայաստանի Հանրապետություն, որի վերջին էջի վրա գրված է անձնագրի տիրոջ անվտանգության երաշխավորը Հայաստանի Հանրապետությունն է։ Ինչ եք ուզում էլ մեզնից դուք, ինչ քաղաքացի։ Ոչ միայն վրեժ, այլ ատելությունը։ Այդ հաղթանակ ինչի չեն ներում, այդ անկախությունը արցախցիներ ինչի չեն ներում, որտեղ Արցախահայությունը 100 տարում, 100 քանի տարի հետո 1000 տարվա վրեժ լուծեց։ Մենակ Արցախահայությունն է կարողացել անել։ Հա խոսում են նախկինների մասին, ես գնան այդ իրանց եսի միջերով բան լինեն, հա։ Ես հաղթանակ են բերել, իհարկե, իհարկե, դավաճան սրինկաները խոսեն։ Նախկինների ժամանակ ես գլուխս բարձր էի քայլում, աշխարհին նայում էի հպարտ հայացքով, հիմա Հայաստանում աշխարհին նայում եմ գլուխս խոնարհած, ամոթով եմ նայում, որ Հայաստանը դարձել այսպիսի երկիր։ Ոչինչ, բռնելուց հետո Ալիևը նորից իր գլուխը է, ոնց որ կախել, տենց կախելի է։ Ոնց է հավերժ չի։ Գոնե այն ինչ որ ժողովուրդ ջան, գոնե այն ինչ որ դուք տեսնում եք, դուք դրա մեջ ապրում եք, դուք տեսնում եք, որ պարտված երկիր եք, դուք տեսնում եք, որ պարտված ղեկավարություն ունեք, դուք տեսնում եք, որ աշխարհը չի ընդունում այդ պարտված ղեկավարությանը, տեսնում եք, որ սրանք ձեզ խաբում են, ձեր աչքին թոզ են փչում, խաղաղության թոզն են փչում, որը չկա, որը գոյություն չունի։ Գոնե հիմա աչքերդ բացեք, տեսեք ինչա կատարվում, այս մնացած, այս մի թիքան Ղարաբաղցու ասած, այս էլ եք ուզում կորցնեք, այս մի պատառն էլ եք ուզում կորցնեք ժողովուրդ։
ինչ-որ բան հայտարարեցին, չգիտեմ դա ում էր հուզում, ում էր հետաքրքրում, բայց հաստատ Արցախահայությունը չի մոռանա մեր հայտարարությունները, որ անում էր հանուն ոչնչի են մահացել, չէ՞, ի վերջո այդ ամեն ինչը սկսեց դրանից, Անահիտ հայտարարությունից, հետո մարդը բունկերում էր բարոյական աջակցություններ ցույց տալիս, այնտեղում էր որտեղ չէր կարող լինել, հետո ասեց ես եմ այն հրամանատարը իր ամուսինը, ես եմ այդ ամեն ինչի, բայց այսօր պարզվում է, որ մարդիկ չէ, ոնց որ Անժելա ջան, հանուն ոչնչի տղային ուղարկել էր ծառայելու, հանուն ոչնչի մի ամբողջ գումարտակ զոհվեց, որ իր տղային քարի տակից հանեին, փրկեին, բերեին։ Իբր թե միացած էին, որ բաժանվում են։ Ես մի քանի տարի առաջ, երբ նախարարությունում էի Ստեփանագերտի աշխատում, փորձի փոխանակման նպատակով նախարարը մի խումբ մանկապարտեզների վարիչների տվեց ինձ եւ ուղարկեց Աշոտ Բլեյանի կրթահամալիրը փորձի փոխանակման։ Եկանք եւ առաջին օրը ես ապշել էի զարմանքից, որովհետեւ ես չկարողացա մարսել այն դրվածքը կրթության, դասավանդման, այն ռեժիմները, որը տրել էր Բլեյանը, եւ իմ դժգոհությունը հայտնեցի, երբ մտա մանկապարտեզի փոքրերի խումբ, այնտեղ կար նաեւ մանկապարտեզի փոքրերի խումբ դպրոցներում։ Տեսա այն հակասանիտարական վիճակը, երեխաները պատերը, ձեռքերը կեղտոտ ջրաներկի մեջ կողում էին, սաղ պատերի վրա քսում, հատակի վրա քսում, հետո ամեն մեկը մի հատ քնապարկ էր քաշում մի անկյունից մտնում մեջը, թեքունը ստանում է եւ այլն, մի սարսափելի ազատություն էր տրված իբր թե ազատ դաստիարակություն երեխաներին, ես հայտնեցի Աշոտ Բլեյանին իմ դժգոհությունը։ Միջանցքով գնում եմ, մեկ էլ տեսնեմ մի 13-14 տարեկան աղջիկ երեխա պլանշետը ձեռքին ինձ կանգնեցնում է եւ ասում կներեք Արցախից եկած տիկինը դուք եք, ասում եմ տիկնանց մեկը ես եմ, այո աղջիկս, ինչ ա եղել, ես Մարիամն եմ, Փաշինյան Մարիամը, ես այս համալիրի լրագրողն եմ, լսել եմ, որ դուք դժգոհ եք մեր դպրոցից, ինչի եք դժգոհ, ուզում եմ ձեզնից հարցազրույց վերցնեմ, այն ժամանակ Փաշինյանը պատգամավոր էր, ասի, ինչ հարց ես տալիս, ասա հարցիդ պատասխանեմ աղջիկս, ինչը չի դուր գալիս ձեզ, ասում եմ, նախ դուք, հիմա դուք ինձ դուր չեք գալիս, ոչ դասամիջոց է, ոչ բան, դուք այստեղ ինչ եք անում, ինչ եք անում, ինչ լրագրող, հլա ասա տեսնեմ աղջիկս, դու ինչի դասին նստած չես, ձեր զանգը ուր է, ձեր ուսուցիչներն ուր են, դուք ձեզ ինչի են արգելում հայրենասիրական բանաստեղծություններ սովորել, ինչի են ձեզ արգելում մայրիկի մասին օրինակ երգեր երգել, այդ հարցերը ես տվեցի նաև Աշոտ Բլեյանին, իսկապես արգելվում էր ընդեղ, երբ երաժշտական ղեկավարին Նիկոլը միշտ եղել է մնում է Բլեյանի եւ Անո Սիրադեղյանի հոգեզավակը, իհարկե, հիմա ժողովուրդս մեր կրթական համալիրին դա է սպասում, ուզում եք դա, ձեզ դուր է գալիս այդ համակարգը, այդպիսի համակարգը, ինչ 230 դպրոցի փակման մասին է խոսքը, որ ժխտեցին, հետո ԿԳՍՄ-ի որոշումը հանեցին, որ սեպտեմբերից այդպիսի որոշում կա դպրոցներ փակելու, դուք հասկանում եք դա ինչ մասշտաբի հանցագործություն է կրթական հաստատությունը փակելը, դուք հասկանում եք, հաշվում եք, քանի ուսուցիչ է մնալու գործազուրկ, այդ երեխան որտեղ է գնալու, սովորի, Հարևան գյուղի դպրոցը, ծնողը ստիպված կլինի երեխային էլ վերցնել գալ կամ քաղաք, կամ երկրից հեռանալ գնալ ուրիշ երկիր ապրելու, սա արտագաղթելու
հերթական մի հատ ուրիշ ծրագիր է ժողովրդին հանելու այս երկրից, որ թուրքը ազատ տեղաշարժի իրավունք ունենա։ Սա ինչ ծրագիր է, մտածեցեք մի հատ խորը մտածեցեք։ Ներսես աշտարակեցին մի անգամ հրավիրել էին իրեն Սևանի շրջանում մի եկեղեցու բացման օծմանը, երբ եկեղեցին օծում վերջացնում է, ասում է, իսկ դուք դպրոց ունեք, ասում են չէ, ասում է, բա ինչի նախ դպրոց չեք կառուցել, հետո եկեղեցի, որ երեխաները սովորեն կարդալ եւ կարդան Աստվածաշունչը եւ հաճախեն եկեղեցի, իսկ դուք դպրոց եք կրճատում։ Մի քանի տարի առաջ Արցախում էլ փորձեցին նույն բանը անել, միացնել փոքր դպրոցները մեծերի հետ, կրճատել եւ այլն, եւ անմիջապես հասկացան, որ դա կոպիտ սխալ է, կանգնեցրին այդ որոշումը։ Հիմա դուք իբր թե ծրագիր եք թողել, խեղաթյուրել եք հայ ժողովրդի պատմությունը, Արցախի ազատագրական պայքարը ընդհանրապես ջնջել եք եւ հիմա այլ դպրոց եք կրճատում, փառքի սրահները հանում եք, հիմա դպրոց եք կրճատում։ Որ ոլորտն է Հայաստանի այսօր նորմալ, որ դրա մասին խոսեք, ասացեք խնդրեմ։ Առողջապահությունը ծրի է սարքել թոշակառուներին։ Դեղատոմսը գրում է թաղամասային բժիշկը, դեղատոմսով 10-15 դեղատուն շրջիր, միտեղ ասում այս տեղը կա, միտեղ ասում չկա, թափառեցեք դեղատոմսը ապտեկից ապտեք։ Էժան դեղերը ասում են կա, թանկերը ասում են չկա։ Ծրի է, բա ինչ է, որ ծրի չէ։ Ինչքան կարելի այս ժողովրդին խաբել։ Թումանյանի սուտիկ ոսկան հեքիաթն է տարել։ Ինչքան կարելի է խաբել։ Ես խաբողին չեմ մեղադրում ժողովուրդս, մեղադրում եմ խաբվողին։ Մենք ենք 7 տարի է խաբվում ենք, մինչև երբ։ Մինչև ամբողջովին Հայաստանը Թուրքեստան դառնա։ Դրան ենք սպասում։ Ինձ զարմացնում է այն հարյուրավոր բազմահարկ դատարկ շենքերը, որ կառուցել են ու դեռ դատարկ են, եւ ես մի մտավախություն ունեմ, որ ընտրություններին մնացած մի ամիս Նիկոլ Փաշինյանը սյուրպրիզ կանի արցախահայերին եւ բաժանի բնակարաններ, որ իր ընտրազանգվածը ավելացնի, որ իր քվեները ավելացնի, բայց Նիկոլ Փաշինյան չավատաս, դուր բնակարանները մենք ուրախ կլինենք, բայց բնակարանը կվերցնեմ անձամբ ես ու քեզ ձայն չեմ տա։ Արցախահայը դա է։ Նորից եմ հիշեցնում, 89 թվին սով էր Արցախում, բլոկադա էր, և Բաքուն ուղարկեց մի ամբողջ երկար էշելոն սննդամթերքով բեռնված։ Ամառային շոգ ամիս, օգոստոս ամսին, մի ամիս այդ էշելոնը կանգնեց, երշիկները հոտեցին, փթեցին, մի մարդ չմոտեցավ այդ գնացքին, մի մարդ քաշեցին, հետ քաշելով տարան։ Նույն այս բլոկադայի ժամանակ, օրերով մարդիկ սոված էինք, ալուր չենք ճարում, հաց չենք ճարում, թուրքերի ալուրները կանգնած Աղդամում, կանգնել ենք ճանապարհը փոկել, որ չմտցնեն։ Իսկ դուք ուրախանում եք, զուռնան փչի, պարեկեք, Բաքվից բենզին է եկել, Բաքվից 4-րդ կարգի ցորեն է Ադրբեջանով եկել։ Ամոթ չի։ Այդ օրն եք ընկել, այդքան սոված եք, որ ուրախանում եք Ադրբեջանով եկած սննդամթերքով։ Այսօր սննդամթերքը կգա, վաղը ինքը կգա, ինքը։ Հասկանում եք, թե չէ։
ինքը կգա ձեր դռան զանգը կհնչեցնի ու կասի քեզ մի օր ժամանակ վաղը կամ տեսնեմ բնակարանը դատարկ դա 18-րդ, 17-րդ, 16-րդ դարում իմ պապան այդտեղ ապրել կասի թուրքը կասի հիմա գամ եկեղեցուն այս մարդը վարչապետը ժողովրդին շեղելու թեմա է ընտրել եկեղեցին ժողովրդին շեղելու հերթական անգամ պառակտելու եկեղեցին մեր հենքն է հիմքն է եղել այս ազգի պահպանման մենք դարեր շարունակ պետականություն չենք ունեցել եկեղեցին է պահել ազգ որպես ազգ ինչ եք ուզում այսօր անել ինչ ասեմ կաթողիկոս ես ուզում դառնալ Նիկոլ չես կարող այդ գործն էլ չես կարող անել ընդհանրապես եթե վարչապետությունից դու զրկվեցիր մտածի թե ինչ աշխատանք ես անելու բարաբան ես խփելու այդ մեկը քո հետ ստացվում է փայտերն առ ու սկսի խփել ինչ ես ուզում եկեղեցուց հոգևորականներից ինչ ես ուզում իբր թե դու սահմանադրություն չես խախտում կաթողիկոսն է խախտել եմ մեկն է խախտել եմ մեկը քո խախտումները հաշիվ չունեն հաշիվ առավոտի ծիրիկում որ թվարկես օրը չի հերիքի Նիկոլ Փաշինյան դու ինքդ շատ լավ գիտես ինչքան խախտումներ ես անում խախտում չի Արցախը հայերին այսօրը գցել խախտում չի որ Արցախը տվեցիր Թուրքին դու ինչ իրավունք ունեիր Արցախը տալու ասում ես ես ձեր վարչապետը չեմ դա քո ասածն էր չէ որ մեր վարչապետը չէիր ինչի տվեցիր Արցախը Թուրքին ով էր քեզ իրավունք տվել սահմանադրության խախտում ես փնտրում ժողովուրդս նորից եմ հիշեցնում դեմանտրությունները խնդրում եմ գոնե այս անգամ չսխալվեք գոնե այս անգամ սթափ դատեցեք այնքան ծանր վիճակի մեջ է Հայաստանը որ միայն ՔՊ-ին հեռացնելը կփրկի այս երկիրը հակառակ դեպքում այն ինչ մնացել է դա էլ կտան սրանք Թուրքին դա էլ կտան կզրկվեք Արցախահայերի նման ձեր տներից ձեր ունեցվածքից ձեր հայրենիքից եթե դուր է գալիս այդ խնդրեմ այսքանը